Դո մերեխեն ինքնուրույն է հել է։ Չէ, ես էլ դու հիմա շատ հիմա ոչ են տրամադությունը, ոչ է, ես հեսա պրամո միացրել եմ, ինչ մտածում ենք, են ասում ենք պրամոյ սար լսումը, սաղազ գտենմը, ես հիմիկա ասեք։ Հա, կարամ ասեք։ Կարամ ասեմ, թուրս, չենք ուզում, թուրք Փաշաեւը գա մեր երեխեքի օջախ, էսի մեր երեխեքի տունն է, ինքը անկոչ հյուր է, չենք ուզում գա մեր երեխեքի տուն, էսի մեր երեխեքի տունն է, էսի պանթեոն չի, էսի գերեզմանատուն չի, ժողովուրդ ջան, մեր երեխեքի տունն է, ես կանգնել եմ, որ թուրք Փաշաեւը, պարզ ասեմ ձեզ, բայց էս ամեն ինչը չեք կտրելու, պտի հրապարակեք, Թուրք Փաշաեւը, իսկ դրեն իմ արդեն է թմա։ Նիկոլ Փաշինյանը, Թուրք Փաշաեւը, մեր երեխեքի մոտ իմ լովիս մոտ չի գալու ասնի։ Քարով գլուխը կջարդեմ, չեմ վախացնում։ Էդի իմ երեխու տունն է, իմ տուննա։ Քարչապ ասեմ, նոեմբերի 23-ին, երբ որ Ղարախանյան Ալեքսանդրի տղա Հարութիկը զանգահարում է, Ղարաբաղ ցելեկոմից գալիս են։ Ես այդ երեխու հոր տան մեջ, այդ երեխու տան մեջ նստած եմ լինում, ես Արմեն Կարլենի Գալստյանս, Գալստյան Լևոնի կրծեր սերժանտի հայրն եմ, ով ծառայում է Ջաբրայլում, 9-րդ պշեյում, ձեզ երկու դրվագ ասեմ, որ երեխու զանգից 10 րոպե հետո թուրք Փաշաեւն է տեղյակ եղել, ով որ գերագույն հրամանատար էր, ով որ գերագույն հրամանատարն էր, այդ գերագույն հրամանատարը 30-ից ավել մարմիններ զանգից հետո, թարմ խփած մարմիններ թուրքը տվել է մեզ, ես Արցախում եմ եղել, ես եմ զանգել, ես ու Արմենի իրար հետ, որ այդ օրը մեզի թարմ դիակներ են բերել տվել, թարմ արունը վրեն, մենք դրամար էինք տենց, հիշում եք փրփրած Արցախից խոսում էինք, ինչի էինք տենց արուն աչկերից խոսում, ժողովուրդ ջան, կարող եք նայել այդ լայվերը օրերով, ՊԲ հրամանատարին Գորիսից, որ Պնը նախարարը բոլորը տեղյակ են եղել, բոլորն են տեղյակ են, ոնց է հերախոսը զանգը հնչի շրջափակման մեջ ընկած երկախմբից, որ զանգել են ինձ, որոնց մեջ եղել է իմ աղբոր տղեն, խնդրել են օգնություն, խնդրել են միջամտություն, կապնվել ենք բոլոր հնարավոր միջոցներում, խնդրել ենք պաղատե աղաչել ենք, հասեք երեխեքին օգնությամ, ոչ մեկ բացարձակ, ոչ մեկ, հայտարում եմ, մատները մատներին չտվել, սпасել են ինքան, մինչև թուրքը գտնի երեխեքին անտառներում, ոչնչացնի մարմինները տա մեզի, անկամ մինչև ես կարող ասեմ դաժան բան ասեմ, բայց խի որ մենք քաշել ենք թող լսեն, ժնջիլը վիդեո կար կոլորիտում, որ երեխու վզից ժնջիլը կապած սենց քրքաշ տանում էին, այդ ժնջիլը վզին բերին տվին մեզի, ես հեսա կասեմ որտեղից է, ուրեմն ժողովուրդ ջան, թող բոլոր հայ ազգը իմանա, այդ երեխեքը հրադադարից հետո եղել են Մայրամաձոր գյուղում, ասեմ, չգիտեմ Հադրութինա պատկանում թե Մարտունու շրջանին, Մայրամաձոր գյուղում են եղել, երեխեքը իրենց հագուստները փոխել են, թաց, կեղտոտ, այդ հագուստները ճղրտած, հագել են տատիների գործած գուլպաներ, այսքան ժամանակ չեմ սենց բարձրաձայնել, բայց իմացեք բոլորդ, այդ 6 երեխեն, տատիների գործած գուլպաներ են հագել երկու զույգ, որովհետև մորգում Ստեփանակերտի ես անձամբ զննել եմ երեխեքի մարմինները որպես ծնող, այդ երեխեքը արագ-արագ շորերը փոխել են, ուրեմն գարդոնից գթալ են սարքե, կարտոնից, սենց ասեմ, չգիտեմ, մեր լեզվով եմ ասում գարդոնից, ու արագ-արագ պահածոները բացե կերել են, եթե հակառակորդը լիներ պահածոները բացած կերած, ինքը հանգիստ կարար բարձրանար նկուղից, երեխեքը նկուղում են այդ ամեն ինչ արը, կարար բարձրանար առաջի հարկ նկուղից, գթալը վերցնել խոհանոցի դարակից, ու հանգիստ նստեր ուտեր, բայց մեր երեխեքը այդ ամեն ինչը վերցրել են հենց նկուղից, ունդեղ արագ-արագ կերել են գարդոնից գթալ սարքելով, համազգեստները փոխել են ու գնացել են դեպի հակակու գյուղ, երեխեքին խփել են, հակառակորդը աշխատել է երեխեքի վրա պեկայով, երեխեքը մինչև վերջի իրան շունչը կռվել են հակառակորդի հետ, այն է որ Փաշինյանը չի մեր այսօրվա ուղերձը, գիտեք որնա, որ թուրք Փաշաեւը
իմ երեխուտուն, իմ երեխեքի օջախ չգա։ Ես իրան չեմ հրավիրել։ Ինքը իրավունք չունի, որովհետև Ղարախանյան, Ալեքսանդրի տղայի Հարութիկի զանգից 10 րոպե հետո թուրք Փաշաեւը տեղյակ է եղել։ Երեխեն համամսի նոյեմբերի 23-ին է զանգել, համ 24-ին է զանգել։ Իսկ Փաշաեւի ղեկավարած այն ուլնեցու ուլերը, որ այնտեղ նստած էին, մի հատ ոսկանյան կար, ոչխարի գլուխ։ Հաջորդ օրը զանգում է մեզ, հոգաֆուր չեմ տալի, Ղուկասյան ջան։ Այդ ոչխարի գլուխը զանգում է Հարութիկի պապային, Ալեքսանդրին, Սաշային։ Ասում է, ես ձեր տղու հետ խոսացել եմ, ամեն ինչ նորմալ է, ես եմ հեռախոսը վերցրել ձեռից։ Ասել եմ, այ հիմար, որ հետևդ այդ կրեսլոյից գրգես, գաս հարցնես Արցախի Հանրապետություն, կտեսնես, որ բոլոր անտենաները, հիմնական անտենաները խփված են, դու երեխու հետ չես կարող անմիջական զանգես, խոսաս։ Այդ երեխեն բախտ ա վիճակվել։ Նոյեմբերի 23-ին երեխեն զանգելա, 24-ին զանգելա, 27-ին Շուշի տակով երեխու դիակը տվել են։ Ես ոչ մի ծնողի հետ կապ չունեմ, ես բոլորի հետ եմ խոսում, բոլորը իմ Լևոնի հիմնականում մալադո երեխեքն են, իմ Լևոնըս կրծեր սերժանտ է եղել, հետևում Լևոնիս իր մարտական ընկերներն ու աղբերներն են։ Ես իրանց Լևոնիցս չեմ առանձնացնում, որովհետև տղաներ կամ ողջ փրկվել են, եկել են Լևոնի շիրիմին, արտասվում են, բոլորը մարտնչել են մի այլ ձևի, ոչ թե իրանց բարերն եմ ասում, այլ մոբով գնացած, հատուկ ջոկատայիններով, իրանք են պատմում երեխեքի սխրանքները, ժողովուրդ ջան։ Այսքանը չեմ հրապարակել, հիմա հրապարակում եմ, մնացածը ձեր գործն է։ Խնդրում եմ, ոչ մի բան չմոնտաժեք, այս ամեն ինչը թող տեսնեն, թող թուրք Փաշաեւը, երբ որ իր բալենը լստեղ կլիներ, իր բալեն, նոր տենամ իր վիշտը ոնց կլիներ, ինքը ոնց կնայր այս ամեն ինչին։